Բարև ձեզ, Արմուզի եթերում Տեմպուսն է։ Այս պահին մենք զրուցում ենք հայ ազգային գործից այն կուսակցության նախագահ Պարոն Հայրիկյանի հետ, բարձր պարոն Հայրիկյան, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Պարոն Հայրիկյան, ես կխնդրեի ձեր գնահատականները հնչեցնեք մեր ներքաղաքական կյանքում տեղի ունեցող պրոցեսներին, վստահ եմ, որ ինչքան էլ որ ձեր տանը լինեք, ինչքան էլ որ ծառեր մշակեք եւ լինեք, ասենք, ձեր ներաշխարհում, ամեն դեպքում վստահ եմ, որ ձեր մարդը չի կարող անտարբեր լինել իր հայրենիքում տեղի ունեցող քաղաքական պրոցեսներից։ Ինչ է այսօր կատարվում մեր ներքաղաքական կյանքում եւ ինչպիսին է ձեր տպավորությունները։ Սրանից, որ ամեն մարդ պիտի իր տանը լինի, նաեւ ծառ մշակի, բայց ես ամենաբուռ ընկերպով մասնակցում եմ մեր քաղաքական գործընթացներին, սակայն ոչ մանրամունր բաների։ Դրա համար մանրամունր թեմաներով ձեզ չենք հրավիրում։ Շնորհակալություն։ Ինչ վերաբերում է նրան, թե ինչ գործընթացներ են տեղի ունենում, այդ գործընթացների արժեքային համակարգը պիտի փորձես նախ եւ առաջ ընկալել։ Բայց կա արժեքային համակարգ այս գործընթացներում։ Ընդհանրապես մեծ փոփոխականություն կա դրսևորումներում քաղաքական ասպարեզում առավել երևացող։ Ես պատկանում եմ, ինչպես ասում են, չափավոր ընդդիմության դաշտին, ոչ միայն ես։ Ինչ է դա նշանակում։ Ընդդիմություն, որը հեղափոխական կարգախոսներով հանդես չի գալիս, ընդդիմություն, որը իրեն չի նետում իշխանությունների գիրկը նաև։ Մեկը իշխանամետ ընդդիմություն է, մյուսը, ասենք, հեղափոխական, ծայրահեղական։ Մենք եղել ենք միշտ միջին դիրքերում, լավին լավ, վատին վատ, եւ մենակ չենք, որովհետեւ տարբեր հարցերում համագործակցում ենք նաև այլ կազմակերպությունների հետ։ Չնայած, եթե վերցնենք պատմական զարգացումների ընթացքը, մանավանդ եթե ընդունենք, որ Հայաստանում իսկապես պետք են համակարգային արմատական բարեփոխումներ, ապա այդպիսի փորձառություն ունեցող կազմակերպությունը ներկայացնելու պատիվը ես ունեմ, եւ շատերը պետք է մտածեին, ինչպես անենք, որ ԱԻՄ-ի առաջարկների հետ համահունչ ընթանայինք, բայց եթե առաջնորդվեին արժեքներով։ Հայաստանում տեղի ունեցող երևույթներից կարելի է նշել քաղաքական կալանավորներից ազատվելու ցանկությունը, որը միջազգային հանրության պահանջն է, բխում է Հայաստանի սահմանադրությունից։ Դա կարելի է ողջունելի համարել, ինչ որ ուժեր կարող են դա իրենց վերագրել, բայց նույն հաջողությամբ ժամանակին, որ բազում անգամներ մենք հայտարարել ենք Հայաստանում քաղաքականավորը լինելու փաստի մասին եւ դրա վնասակարության մասին, մենք էլ կարող ենք մեզ։ Բայց միչեվ այսօր էլ իշխանությունը պնդում է, որ քաղ բանդարկյալներ չկան Հայաստանում։ Դե աշխարհի բոլոր պետությունները, որոնցում կան քաղաքականավորներ, պետությունների ղեկավարները որպես կանոն ասում են, որ մենք քաղաքականավորներ չունենք, որովհետեւ դա, եթե ասում ես, այո, մենք ունենք քաղաքականավոր, նշանակում է դու քաղաքակից պետություն ես, բայց ով կարող է կասկածել, որ ես դա բազում անգամներ եմ ասել, որ Նիկոլ Փաշինյանը քաղաքականավոր է։ Հիմա ուրախալի է, որ այդ հարցը լուծվում է, բայց որակական փոփոխություններ մեր կյանքում չեն կատարվում, որովհետև հիմնական բացթողում Հայաստանում, որ սկսվել է դեռևս 1990 թվականից հետո, երբ Հայաստանը դառնում էր անկախ պետություն, բայց անկախության ղեկը ստանձնում էին մարդիկ, ովքեր դեմ էին անկախությանը, ոչ թե կողմ չէին, այլ դեմ էին։ Մեր խնդիրները դեռևս հենց այդտեղից էլ սկսվեցին։ Եվ այն ժամանակվանից ոչ միայն նրանք դեմ էին անկախության, այլ դեմ էին նաև ինքնորոշման սկզբունքին, որը նշանակում է ժողովրդավարություն։ Հայաստանի գերխնդիրը մնում է այն, որ Հայաստանում քաղաքացին պետք է իրեն երկրի տերը զգա։ Իսկ դրա համար, այսինքն տան տեր զգա։ Եթե դու տան տեր չես, աղբես թափում։ Անցած օրը իմ հարևանությամբ մեկ աղբեր թափում, ես ոստիկանություն հրավիրեցի, եւ այդ մարդու հետ երես խոսելս ասացի, լսիր, եթե դու սա քո տունը չես համարում, ես իմ տունն եմ համարում։ Դու քո տունը չես համ, չես այն տունն, ասի քո տունը լիներ, աղբ չէր թափի, դու քո ճաշասենյակում աղբ չես լցնում։ Ուրեմն, եթե Հայաստանի մարդիկ, Հայաստանի քաղաքացիներ իրենց Հայաստանի տեր չեն զգում, նրանք բնականաբար Հայաստանի ապագայի նկատմամբ անտարբեր են։ Ինչ պիտի անի այսօր։ Ես հենց այդ հարցն եմ ուզում տալ, արդեն 20 տարի է Հայաստանը անկախ է։ Միգուցե այս ժամանակը արդեն շատ է, պետք է ձևավորված լիներ քաղաքացին։ Այո, Հայաստանը միջազգայինորեն անկախ ճանաչված պետություն է, միջազգային իրավունքի ենթակա է, բայց խոսքը վերաբերում է նրան, որ այդ անկախության տերը պիտի լինի հայ ժողովուրդը։ Իսկ դա վերացական խոսք չէ, պետք է գործով ապացուցվի, այսինքն ցանկացած ընտրության ժամանակ քաղաքացին պետք է ընտրա, որ զգա, որ ինքը այս անգամ եւս մեկ անգամ գնաց հաստատելու, որ ինքը տերն է եւ ընտրում է պաշտոնյաների ծառաների, որ պիտի իրեն ծառայեն։ Բայց նույն քաղաքացին գնում եւ իր ձայնը վաճառում է, այստեղում պետք է մեղադրեն քաղաքացուն, թե նրանց ովքեր գնում են այդ ձայնը։ Նրանք ովքեր որ այդ ձայնը գնելու պահին իշխանության տերն են, նրանք պետք է լինեին ժողովրդի սպասավորը եւ ձայն վաճառող եւ ձայն գնող մարդկանց պատասխանատվության ենթարկեին։ Ձայնը վաճառողին կարելի է զրկել ընտրությանը մասնակցելու իրավունքից, որովհետեւ ձայնը վաճառել նշանակում է պետության քո մասնաբաժինը վաճառել, իսկ պետությունը բոլորի սեփականությունը, նաեւ անչափահաս երեխաներինը կամ ծառայմյալ ծերունիները, որ նույնիսկ ընտրության չեն գնում կամ ուրեմն այսօր հիմնական խոսակցությունը ներքաղաքական կյանքում պետք է վերաբերեր այդ խնդրին։ Հայաստանը ինչպես դարձնենք իսկապես ժողովրդավարական, այսինքն ժողովրդին պատկանող երկիր։
Այդ ուղղությամբ, քանի որ մենք գործնական քայլեր ենք արել եւ շատ լուրջ քայլեր արմատական, սակայն նաեւ հասկանալի նույնիսկ դպրոցականի համար եւ արձագանք չեմ ստացել, ես հասկանում եմ, որ այսօր Հայաստանում կատարվող բոլոր քայլերը դրանք լավագույն դեպքում հասկանալի լեզվով ասեմ, կոսմետիկ փոփոխություններ են։ Որովհետեւ եւ նախագահին, եւ ազգային ժողովին, եւ վարչապետին ամենը ներկայացված է։ Եվ ներկայացված է շեշտելով նաև այդ հարցի շահեկանությունը որպես ազգային պետություն։ Իսկ ինչու իշխանությունները չեն գնում կտրականապես համակարգային փոփոխությունների եւ գնում են կոսմետիկ փոփոխությունների, փորձելեք պարզել ձեր համար։ Իշխանությունները բավարար չափով անկախ չեն, այսինքն գաղտնի գործակալական ցանցը, որ դեռևս ԿԳԲ-ի ժամանակներից մնացել է, դա շարունակում է հիմնական դերակատարություն կատարել, կամ իշխանությունները խրվել են որոշ երևույթների մեջ։ Օրինակ Սերժ Սարգսյանը սկսեց իր նախագահական շրջանը սկսեց կուսակցությունների հետ ծրագրեր մշակելու աշխատանքներով, նրանց հետ կարևորագույն հարցերի մասին քննարկումներ անցկացնելու ճանապարհով։ Ռոբերտ Քոչարյանը 98 թվականին սկսեց ինչ որտեղ նահանջելով իր անցարագային մոտեցումներից եւ ընդունելով մեր համանահդրական բարեփոխումներ իրականացնելու ծրագիրը։ Դե գիտեք, այդ բարեփոխումներով է, որ մենք այսօր պարլամենտ ունենք, հակառակ դեպքում մենք պարլամենտ էլ չունեինք, ոչ էլ համանահդրական դատարան էր համանահդրական դատարան։ Բայց 1 տարի անց նա փոխվեց, հիմա Սերժ Սարգսյանն է փոխված։ Ուրեմն կան ճնշումներ, այդ ճնշումները կարող են լինել օտարպետությունների կողմից, կարող են լինել։ Բայց նշանակում է, որ ով էլ լինի հանրապետության նախագահը, միևնույն է, ճնշումները թույլ չեն տա, որ նա իր ցանկությունները կյանքի կոչի։ Ընդհանրապես, եթե վերացական վերցնենք ով էլ լինի, այո, ճիշտ է, բայց եթե ճանապարհ անցած մարդու հետ գործ ունես, այսինքն մարդիկ իրենց դրսևորում են, չէ՞, ինչև ինչ որ պաշտոն ստանձնել։ Բայց եւ Ռոբերտ Քոչյանը եւ Սերժ Սարգսյանը կյանք են տվել, պայքարել են, փորձել են իրենց հայրենիքը ինչ-որ մի բան անել։ Պայքարել են։ Նրանք Ղարաբաղյան պատերազմի ժամանակ ընտանիքներին պահել են ռմբակոծությունների տակ, դա զոհողություն է ակնհայտ։ Ճիշտ եք ասում, բայց այն ժամանակվա Հայաստանի Հանրապետության իշխանությունները, իմ կարծիքով Հայաստանի Հանրապետություն, Հայաստանի մեջ նաեւ Արցախն է մտնում, բայց գործող օգտագործում Հայաստանի Հանրապետության իշխանությունները ցույց տվել գործող օգտագործում Հայաստանի Հանրապետության իշխանությունները ցույց տվեցին, որ ձեր այդ Արցախ, Արցախի համար պայքարը երկրորդական բան է, ձեզ պաշտոն ենք տալիս, եկեք Հայաստան։ Եթե Ռոբերտ Քոչարյանը լիներ իսկապես Արցախի նվիրյալ, երբ իրեն առաջարկում են վարչապետի պաշտոն, պիտի ասեր, ասես նա չպետք է գար Հայաստան։ Ասեր Լևոն, գլուխդ կորցրել ես այդ տղա։ Մենք պայքարում ենք Արցախի համար, դու հիմա Արցախը դատարկելու գործընթաց ես սկսել։ Ղարաբաղ կոմիտեի, տեսեք, Ղարաբաղն էլ կոմիտեն էլ հայերեն բառեր չեն։ Պիտի մերժեր, Լևոնը պիտի չերավիրեր։ Այսինքն փչացումը սկսվում է հիմքերից, կան այլ նկատառումներ, բացի այն ազդարարված երազներից։ Ասում են Արցախը պիտի պահպանենք, բայց Արցախը դադարում են։ Ասում են անկախ Հայաստանը կարևոր արժեք է, բայց Հայաստանի անկախությունը հասնում են 20 տարվա։ Դու գիտեք, որ մենք աշխարհի այն քիչ պետություններից ենք, որ ընդամենը 20 տարվա անկախություն ունենք։ 5000-ամյա հայ ժողովրդին ես հիմա դիմել եմ վարչապետին, չի պատասխանում, որտեղ բոլոր կուսակցները համաձայն են։ Իսկ որքան պետք է լինի Հայաստանի անկախության տարեթիվը։ Հայաստանի անկախությունը սկսվում է Հայկի ու Բելի կռվից։ 1918, գիտեք, Հայաստանի անկախության հարակվեց առաջ, մենք անկախականներս նշում էինք Հայաստանի անկախության օրը, մայիսի 28-ը, որպես անկախության վերականգնման օր։ Սրանք եկան, Լևոն Կոչվազները, հրաշականները, հակահայերը, եկան իշխանության եւ ամեն ինչ փոխեցին, պատմությունը պիտի իրենցով սկսեր։ Եվ այսօր հայ երեխան, կանգնելով ադրբեջանցի երեխայի կողքին, ասում է, մենք նշում ենք մեր անկախության 20-ամյակը, ասում է, ճուտիկներ, մենք նշում ենք մեր անկախության 93-ամյակը։ Իսկ նրանք ընդունում են, որ նշում են 93-ամյակը։ Պաշտոնապես Վրաստանն ու Ադրբեջանը նշում են 93-ամյակը։ Իսկ 5000 տարվա պատմություն ունեցող հայերը, մայիսի 26-ը եւ 27-ը, փոքրիկ ճուտիկ, դու նոր ես աշխարհ եկել, ընդամենը 20 տարվա անկախություն ունես։ Դրա համար Հայաստանը շեշտում է, որ նշում է 3-րդ հանրապետության։ 3-րդ չկա, այ դա էլ դավաճանությունն է, դա էլ հաջորդ դավաճանությունն է։ Լևոնի Սարգս դարձյալ Հայաստանը անկախության հանրաքվե է արել, Հայաստանը 2-րդից 3-րդին անցնելու հանրաքվե չի արել։ Հասկանում եք ինչ դավադրություն է, բոլորը փոքր դավադրություններ չեն։ Ինչպես եք վերաբերվում այն երկխոսությանը, որի մասին շատ է խոսվում իշխանության եւ ընդդիմության այդ բոլոր երկխոսությունների համար ես միշտ ուրախանում եմ, ուրախ եմ նաեւ, որ Լևոն Տեր-Պետրոսյանն ու Սերժ Սարգսյանն իրար հետ երկխոսում, բայց ցավում եմ, որ այդ երկխոսության հիմքում, ասենք, քաղաքականավորների ազատումը լուծվող հարց է, կլուծվի, կվերջանա, ու պիտի լիներ, դա նաեւ միջազգային հարության բան։ Արմատական փոփոխություններ կատարելու որևէ քայլ չկա։ Երկխոսությունը պիտի, եթե քաղաքական երկխոսության մասին ենք խոսում, դա պիտի լինի մեր կյանքը, մեր ժողովրդի կյանքը արմատապես բարեփոխվի։ Ես դա եմ ուզում հարցնել, այդ երկխոսությունից ակնհայտորեն հասկանալի է ընդդիմության եւ իշխանության շահը, ժողովրդի շահը այստեղ ո՞րն է։ Եթե երկխոսության կողմերից մեկն ասում է, ես հիմա էլ ծրագիր ունեմ, այս մի քանի կետերն են, այս խնդիրները, այդպես նախագահ է դարձել ժամանակին 91 թվականին, համաշխարհային պատմության մեջ բացառիկ դեպք, նախագահի թեկնածուն ասեց, ես ծրագիր ունեմ ու դարձավ Հայաստանի նախագահ։ Ժամանակներն են այդպեսի, միգուցե պարոն Հայրի։ Ժամանակը այդպեսին չէր, կար
ինքնորոշում միավորում, որը 87 թվականին բացահայտ էր գործում եւ ասում էր անկախություն հանրակրվեի ճանապարհով։ Դա մեր ռազմավարական ծրագիրն է։ Ցեղասպանության հետևանքների վերացում, դա մեր մյուս ծրագիրն է։ Սահմանադրություն, բանակ, այդ բոլորին այն իշխանությունները դեմ էին եւ ահագին բան փչացրին մեր ժողովրդի կյանքը։ Պարոն Հարիկյան, դուք ազատության անկախության մարտիկ եք եւ դա ակնհայտ է, որովե մեկը դա չի կարող շղթել։ Երբեւե փորձել եք մտովին հետ գնալ, եթե անկախ Հայաստանի ղեկավարը լինեիք դուք կամ լիներ որովե մեկը ձեր նման, ով պայքարեց անկախության համար, ինչ հունով, ինչ ճանապարհով կգնար Հայաստան, այս նույն ճանապարհով էլ Անկախ Հայաստանի ղեկավարը բնականաբար պիտի լիներ անկախական։ Այդպես չէ, իսկ եթե դուք լինեիք, Լևոն Տեր-Պետրոսյանի հետ վաղը կարող են նույնիսկ խնամիական կապեր հաստատեմ։ Ուզում եմ ասեմ, իր հանդեպ անձնական ատելություն չունեմ, բայց մարդ, որ դեմ էր անկախությանը, կամ Վանո Սիրադեղյան ասում էր Եռագույնը վերացրեք, դա Արցախի հարցին, Արցախ բառը ինքը չգիտեր, Ղարաբաղին խանգարի։ Ուրեմն այդ մարտիկ դարձան անկախ Հայաստանի ղեկավարները։ Անկախ Հայաստանի ղեկավար լինելու համար դու պիտի անկախ Հայաստանի մասին պատկերացում ունենայիր, երազ պիտի լիներ եւ ծրագրեր պիտի լիներ։ Իհարկե շատ բան տարբեր կլիներ։ Նախ ազգային բանակի ստեղծումը չէր հետաձգվի 2 տարով, սահմանադրության ընդունումը չէր հետաձգվի 5 տարով, որովհետեւ դեռ 76 թվականին եմ ես մեր կարևորագույն փաստաթղթերի ժողովածուում ազգային միացյալ կուսակցության, որը շատ մեծ դեր կատարեց, այնքան սարսափելի փաստաթուղթ էր, որ Աշոտ Նավասարդյանին եւ Ազատ Աշարակյանին 11 տարի դատապարտեցին միայն բաժանելու համար այդ փաստաթղթերի համար։ Այո, 76 թվականին գրված էր անկախության հանրաքվեից հետո առաջին գործ ժամանակավոր կառավարության ստեղծում, Հայաստանի միջազգային ճանաչում, սահմանադրական սահմանադիր ժողովի միջոցով սահմանադրության ստեղծում։ Այդ ամենը այսօր ունենք, պարոն Հարիկյան։ Գիտեք, բայց դուք ասում եք այն ժամանակ ինչ կլիներ։ Այսինքն այդ բոլորը չէր հետաձգվի, որովհետև հենց իշխանության գային հայկական ուժեր, իսկապես հայ ուժեր, իսկապես վիճակը, դուք սկզբունքային հարց տվեցիք եւ սկզբունքային պատասխաններ ստանում եք, վիճակը արմատապես տարբեր կլիներ։ Իսկ այդ դրսի ճնշումները կլինեին նաեւ ձեր վրա։ Այդ դեպքում ինչ էի կանել։ Ես այդ դրսի ճնշումներին սովոր էի։ Ես KGB-ի շվի տակ պարելուն չեմ պարել երբեւե։ Իսկ Հայաստանի նոր իշխանությունները շաբաթը 1 Մոսկվա էին ընթանում։ Այն քրիչկով, որ կազմակերպել բերերը Սումգայիթ, Կիրովաբադ, Բաքվի ջարդերը, այդ քրիչկով իրենց սիրելի մարդներ եւ Վազգեն Մանուկյանի եւ Լևոն Տեր-Պետրոսյանի։ Իսկ չէիք թռնելու, պարոն Հայրիկյան, Մոսկվա։ Կարող է եւ թռնեի, բայց ինչեւ այդ Մոսկվան կիմանար ում հետ է խոսում։ Հայաստանի անկախության պահից պիտի Հայաստանը ազդարարեր։ Մենք չենք ճանաչում Հայաստանի անկախությունը վերացրած Մոսկվայի մարտի 16-ի պայմանագիրը։ Դա պետք է հենց առաջին օրը ազդարարվեր։ Եվ հարցը միայն ազդարարելու չէ։ Մենք ժամանակ ենք կորցրել։ Գիտեք, ես չեմ ուզում անցյալի մասին խոսել, անցյալի մասին խոսում եմ ներկայում դասեր քաղելու համար։ Բայց պետք է խոսել, որպեսզի դասեր քաղել։ Այո, քաղելու համար։ Այսօր ինչ պիտի արվի։ Այսօր այնքան բան ենք մենք կորցրել, որ նախ ամենակարևորը պիտի վերականգնենք։ Հայ մարդը պետք է իրեն զգա Հայաստանի տերը։ Հայաստանում իշխանություն պետք է պատկանի ժողովրդին։ Եվ դրա համար համակարգային փաստաթուղթ է ներկայացված, ընդամենը 3 էջանոց ծրագիր։ Երեք էջանոց ծրագիր, եթե սա անենք, մարդիկ կզգան իրենց երկրի տերը, եւ մենք էլ քաղաքական գործիչներս կլինենք ընդամենը միջնորդ մարդկանց կամքը կատարելու համար։ Պարոն Հայրիկյան, այսօր երբ ընդդիմությունը գնում է երկխոսելու իշխանության հետ, բայց այն ժողովուրդը, որ հավատում էր այդ ընդդիմության, այդ ժողովուրդը կարծեք թե դարձյալ մնում է ծայրահեղ ընդդիմության դիրքերում, ով է լինելու այս ժողովրդի լիդերը, եթե իր լիդերները գնում են երկխոսելու եւ գնում են ձեր ասած հանդուրժող ընդդիմադիր դաշտ, նոր ընդդիմությունը ձևավորվելու անհանդուրժող։ Ես կարծում եմ, որ ընդդիմությունը անպայման պետք է լինի ծայրահեղ, բայց որպես ծայրահեղ ասպարեզ իջած, երբ իր էությունը փոխում է, բայց նրանց գնահատականները այսօրվա իշխանություններին այնքան ծայրահեղ էին ընդամենը մի քանի տարի առաջ, որ այսօր չեմ կարողանում հասկանալ, ինչը փոխվեց այդքան արագ նրանց պատկերացումը։ Եթե ասում ես ավազակապետություն, իդեպ այդ բառը առաջին անգամ օգտագործվել է հրաշական իշխանությունների հասցեին, այդ բառը որպես բառ շրջանառության մեջ է մտել։ Դե շատ բաներ կան, որ իրենց հասցեին, հիմա նրանք փորձում են պրոյեկտել այլ իշխանությունների վրա։ Եթե ուրեմն կամ դու պետք է փոխես քո էությունը, դառնաս նույնպես ավազակ, որպես գնաս ավազակի այդ համագործակցության, կամ գոնե պիտի բարի լինես ասելու, գիտեք, մենք շատ խիստ ենք մեր գնահատականներում, հիմա փոխել ենք։ Բայց ես այդ մարուխների մեջ չեմ ուզում խորանալ, ձեր հիմնական հարցը։ Ծայրահեղական տրամադրված ընդդիմությունն էլ պիտի հասկանա, որ երկխոսությունը մշտապես պարտադիր է։ Պարզապես այդ երկխոսության հիմքում չպետք է լինի։ Գիտես, մի քանի աթորել ինձ դուրել ինչ կլինի, մի քանի։ Բայց զգում եք, որ այդպիսի տպավորություն իրականում կա եւ այնպիսի տպավորություն է, որ այսօրվա անդիմադիր հարթակը կարծեք թե ոչ թե ժողովրդի խնդիրն է լուծում, այլ ուզում է ինքը իր անձնական խնդիրները լուծել։ Այդպիսի մոտեցում կա, մարդիկ դրա մասին խոսում են, ես ընդհանրապես կարող եմ ասել, որ լսել եմ, շատ եմ լսել, շատ տարածված է, բայց պիտի այս ամենով հարդերս կարողանանք վեր կանգնելու ասել։ Մարդիկ երկխոսում են իրար հետ, շատ բարի, սխալ ելակետ են ունեցել սկզբից, ուղղել են, ուրախալի է, ողջունելի է, բայց կարևոր է, որ այդ երկխոսության արդյունքում ոչ թե լուծեն անձնական հարցեր կամ իրենց թիմի որոշ մարդկանց հարցեր, այլ հասկանան, որ հիմնական խնդիրը ժողովրդի հարցն է։ Հիմա բոլոր ուժերին հրապարակ կամ անմիջականորեն
նկատում եմ եւ հանրապետականին եւ ընդդիմության դաշտի բոլոր ուժերին ներկայացված է շատ կոնկրետ ծրագիր։ Գիտեք, 1000 մարդու ծրագիր կարող են մերժել, բայց երբ Հայրիկյանն է ձեզ ասում, այն մարդը, որ ձեզ ժամանակին 10 տարի, 20 տարի ասում էր անկախություն հանրաքվեի ճանապարհով, ու դուք մերժում էիք, հիմա էլ պատրաստում եք նշել։ Եվ նշել ոչ թե ինքնորոշման օրը, ինքնորոշման 20-ամյակը, այլ Հայաստանի անկախության։ Այդ մարդը առաջարկ է տվել։ Այսօրվա շատ ինժեների մոտ ձեր անձի նկատմամբ կա խանդ, եւ դա ես հասկանում եմ, որովհետեւ ես եմ հասկանում, հանգիստ եմ վերաբերվում, դրա համար շատ ինձ շատ մեջտեղ չեմ գցում։ Ես ծրագրերի մասին եմ խոսում, ես չեմ ասում, ես կարող եմ ասել, չէ, ձեր իրականության մեջ կա մի մարդ, որ եղել է սովետական միության բոլոր ազգերի ժողովրդավարական շարժումների ընտրված առաջնորդը։ Չեմ ասում այդպես, ես ասում եմ Ես ասում եմ, որ բաները ասեք, ծրագիրը կավելան է, ավելի շատ կան։ Ասում եմ, կա ծրագիր, եկեք այս ծրագրի վերաբերյալ, ու ծրագիրը բոլորը ընդունել են։ Հիմա օրինակ մենք դիմել ենք նախագահային, որպեսզի Հայաստան հրավիրի Հայաստանի անկախության հանրաքվեի համար պայքարած այլազգի այլախոհներին այն տարիներին։ Նրանց 3/4-ը մահացել են, բայց նշանավոր դեմքեր դեռ կենդանի մնում են։ Եվ ես մի 10 օր սպասելու եմ, որտեղ անհասկանալի, դա մերժել չի կարելի, աշխարհի բոլոր ազգերը փնտրում են առիթ, որ նշեն, որ իրենց պայքարին մասնակցել են նաև բան։ Դիմել ենք նաև վարչապետին, ասում ենք օրենսդրական նախաձեռնության մտիր պարլամենտ, քանի ուշ չի, եւ Հայաստանի անկախության վերականգնման օրը ազդարարեք մայիսի 28-ը, ուղեք հրշականների թույլ տված այդ սխալը, իսկ այս սեպտեմբերի 21-ը ինքնորոշման օր ազդարարեք։ Չէ՞ որ ինքնորոշման սկզբունք այսօր մեզ համար կարևորագույն սկզբունք։ Հաջորդ խորհրդանում ձեզ կտեսնենք, պարոն Հայրիկյան, ինչպիսին են ձեր ցանկությունները։ Եթե ընտրությունները լինեն այնպիսին, ինչպիսին եղել են նախորդ անգամ, կամ մենք ընտրություններին պարզապես չենք մասնակցի, ես չեմ մասնակցի, մենք տրվելով առաջարկների նախորդ անգամ, այսինքն նկատի ունեք, եթե գերակա խնդիրը փողը լինի, դուք չեք մասնակցի։ Այո, եթե տեսնում ես, որ սերմացու են բաժանում, բարալիք են բաժանում, գումար են բաժանում եւ այլ եւ այլն, ես ինչի պիտի, ես ժամանակին այսպես եմ մասնակցել քաղաքական կյանքին, կամ երկրից բարելավումը, բարեփոխումը, ազատագրումը, կամ բանդ։ Եթե ժամանակին այդ երկու ընտրությունն եմ ունեցել, հիմա ինչից պիտի ստորացնեմ, գնամ խառնեմ եմ։ Բայց պարոն Հայրիկյան, ես նկատում եմ, որ շատ հարուստ մարդիկ, շատ մարդիկ, ովքեր խորհրդանի գործունեությանը չեն մասնակցում, այսօր հայտարարում են, որ իրենք հաջորդ խորհրդանում չեն լինի։ Սա կարելի է ենթադրել, որ հաջորդ խորհրդանը կլինի որակական ավելի լավ խորհրդարան։ Խորհրդարանում նրանք չպետք է լինեին, հարուստ մարդը խորհրդարանում, գիտեք ինչի իմաստով հարուստ մարդը, եթե հարուստ մարդը զբաղված է ձեռնարկատիրական գործունեությամբ, նա սահմանադրությամբ իրավունք չուներ լինել սա։ Բայց նա չպետք է գնա խորհրդարան, որպեսզի իր շահերը պաշտպանի, չէ՞ որ նրա շահերը դա բիզնեսի շահեր են, որը հարկատու է եւ աշխատատեղ է։ Լավ, այդ մարդը եթե շահ ունի առողջապահական համակարգում, պիտի գնա բժիշկ աշխատի։ Հասկացա։ Դրա համար կան քաղաքական գործիչներ, նրանք ֆինանսավորում են իրենց առաջարկները, ներկայ լսում են, թե իրենց շահերը ով ավելի լավ կարող է։ Միգուցե մեր քաղաքական գործիչները դեռևս այդ որակը չունեն, որ գործարարը նրան վստահի իր բիզնեսի խնդիրները լուծելու այդ ճակատագրական որոշումը։ Եթե ազնիվ խնդիրներ ունի, ապա այդ որակը ինքը կարող է պարտադրել իր աջակցությամբ։ Եթե ինքը հետին նկատառումներ ունի, այսինքն փող է տալիս, որպեսզի ոչ թե լոբիզմով, այլ ուղղակի իշխանական լծակներն օգտագործելով իր գործերն առաջ տանի, պարզ է, որ նա չի հավատում։ Պարոն Հայրիկյան, ժամանակին խոսում էին, որ Վազգեն Սարգսյանը հեռացրեց Լևոն Տեր-Պետրոսյանին իշխանությունից, նրա Ղարաբաղյան հարցում հեքիաթներ։ Դա այդ չեք ընդունում այդ տեսքը։ Հեքիաթ է, ես գիտեմ ուղն ու ծուտը ամբողջ պատմության։ Լևոն Տեր-Պետրոսյանը, Լևոն Տեր-Պետրոսյանը ընդամենն ասել է հրաժարական գրեք։ Լևոն Տեր-Պետրոսյանին պետք էր 98 թվականին հեռանալ, որովհետև Լևոն Տեր-Պետրոսյանը աշխարհի կողմից չէր ճանաչվում, եւ Լևոն Տեր-Պետրոսյանը, իմիջիալուս Լևոն Տեր-Պետրոսյանը բավական գեղեցիկ դրսևորումներ ունեցել է ցավոք սրտի ոչ ազգային կյանքում։ Ինքը շատ արագ կարողանում է կողմնորոշվել, այլ իր անձնական այդպես փոքրիկ մարտավարական խնդիրներով։ Լևոն Տեր-Պետրոսյանը 96 թվականի ամոթալի ընտրություններից հետո, որտեղ եթե ինքը լիներ կարգին մարդ, պիտի Վազգեն Սարգսյանին ընդհանրապես հեռացներ պետական համակարգից, որտեղ Վազգեն Սարգսյանը Լևոն Տեր-Պետրոսյանի անունից հայտարարեց. 100%-ով էլ շահեք, ժողովուրդը 100%-ով էլ եթե բանանի, մենք չենք տալու իշխանությունը։ Դա մարդկության, քաղաքակիրթ մարդկության գործունեության ընթացքում ամենաանթույլատրելի բանն է, որտեղ դու ասելու ես, ես 100%-ով համոզված եմ, ճիշտ եմ, բայց ժողովուրդը դեմ է քվարկում, պիտի հեռանամ։ Ուրեմն Լևոնը չհեռացրեց, բայց այդ տրամադրությունը աշխարհին հայտնի դարձավ, որ սրանք են Լևոնականները, եւ Լևոնին այլևս աշխարհի ոչ մի երկիր չէր հրավիրում, ոչ մի մարդ չէր այցելում Հայաստան։ Լևոն Տեր-Պետրոսյանը, այսինքն այն տեսակետը, որ նրան հեռացրեց Վազգեն Սարգսյանը, դա իրականությունը չի համապատասխանում։ Լևոն Տեր-Պետրոսյանը Վազգեն Սարգսյանին, Ռոբերտ Քոչելյանին, Սերժ Սարգսյանին, բոլորին առաջարկել էր, որ իրենք իրեն ձեռքով դիմում գրեն հրաժարական տալու համար։ Նրանք էլ պատասխանել էին. դու իրավունք ունես մեզ հեռացնելու, հեռացրու, բայց մենք մեր ձեռքով դիմում չենք գրի։ Պարոն Հայրիկյան, ժամանակն ավարտվում է, վերջին հարցն եմ ուզում ուղղել։ Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման այն ճանապարհը, որով հիմա մենք գնում ենք, ճիշտ ճանապարհ է, եւ երբեւե հավատում եք, որ այս ճանապարհով կկարողանանք խաղաղ ճանապարհով խնդիրը լուծել։ Ընդհանրապես այլ ճանապարհ չկա։ Ճանապարհը միայն խաղաղն է, որովհետև եթե նույնիսկ պատերազմ լինի,
Միացում գործող մարդիկ հանկարծ հիշեցին, որ կա ազգային ինքնորոշում միավորում, որը ասում էր ինքնորոշում, բայց մենք ասում էինք ինքնորոշման ճանապարհով վերամիավորում։ Հիմա իրեն գնացին Արցախին, արդեն խոսում են Արցախի անկախությունը ճանաչելու մասին, բայց ձեր կարգախոսը միացումն էր, իմ կարգախոսը եղել է ինքնորոշում, ինքնորոշման ճանապարհով որևէ վճիռ ընդունում, բնականաբար միավորում։ Հիմա այդ տարտամությունը, մի օր միացում, մի օր ինքնորոշում, մի օր անկախություն, իհարկե հեղեղուկ վիճակը մեզ թույլ չի տալիս, որ մենք ունենանք նաև դաշնակիցներ մեր գործունեության ընթացքում։ Ի վերջո Հայաստանի իշխանությունների հարցն է դա, երբ որ հակամարտության կողմը ճանաչված Ադրբեջանը եւ Հայաստանը, Հայաստանը այս պահին պիտի ոչ թե ասի Արցախն էլ պիտի մասնակցի բանակցություններին, այլ պիտի նախապատրաստի, ասի գիտեք, ես այսպես է, եթե մենք խոսում ենք վերամիավորման մասին եւ դուք համաձայնեք, որ Արցախը Գերմանիայի պես վերամիավորվի Հայաստանի հետ, մենք շարունակում ենք մաս կազմել։ Եթե դուք խոսում եք այլ կարգավիճակների մասին, մենք դուրս ենք գալիս բանակցություններից։ Պարոն Ալեքյան, այս խնդիրը ձեր սերունդը լուծելու է, թե այս խնդրի բեռը մնալու է մեր սերնդի վրա։ Մեր սերնդի ողբերգությունը գիտեք որն է։ Որ հարցնում եք այսօր վերից վար, ասում են Շուշիի ազատագրումը մեծագույն հաղթանակներ, Շուշին իհարկե մեծ ձեռքբերում է, հասկանալի է, բայց ոչ ոք չի խոսում մայիսի Մայիսյան տոների մասին խոսելիս, ոչ ոք մեծագույն շեշտադրումը չի կատարում անկախության վերաբերյալ։ Մեր սերունդը անկախ Հայաստանի տեր է դարձել։ Բայց մեր սերնդի հաղթանակների մասին, որ խոսում են, ավելի շատ խոսում են ֆիդայական կռիվների մասին, քան ազգին ազգ դարձնող պետության ստեղծումը։ Հիմա կմնա ձեր սերնդի վրա, թե մեր սերնդի վրա, ես չեմ ուզում այդպեսի սերունդների բաժանում, մեր ժողովրդի վրա է այդ բեռը, եւ այդ բեռը որպես բեռ է մնում, մեր ոչ որպես ձեռքբերում, այլ բեռ է մնում, պարզապես այն պատճառով, որ իշխանության եկած ուժերը երբեք ազգային ինքնորոշման սկզբունքով չեն առաջնորդվել, որովհետև ազգային ինքնորոշում նշանակում է հայ մարդուն անհատին պիտի հարգես եւ նրան ինքնորոշման իրավունք տաս, սկսած մեկ անհատից վերջացրած Արցախով եւ ամբողջ Հայաստանով։ Շնորհակալ եմ, պարոն Հարիկյան, շնորհակալ եմ գնահատականների համար եւ ուզում եմ ասել, որ իրոք ձեր գործունեությունը որպես անհատի բավականին մեծ է, ճիշտ է, ձեզ ասած անկախության տարիներին նաեւ շատ հաճախ քննադատում են, բայց վստահ եք, որ երիտասարդությունը ես ամենայն դեպս ում հետ շփվում եմ, ձեզ համարում են մեծ հայ եւ դուք այդպեսին կլնեք մեր հուշերում եւ մեր ընկալումներում։ Շնորհակալություն ձեզ։ Ես կուզեի լինել ձեր գործնական կյանքում նույնպես օգտակար։ Շնորհակալություն ձեզ։ Հարգելի հեռուստադիտողներ, այս պահին զրուցում ենք Պաուլ Հայրիկյանի հետ։ Պետք է նկատել, որ իրոք քաղաքացին պետք է իրեն զգա պետության տերը, բայց դա նշանակում է, որ դժվարությունների պահին քաղաքացիները նաև պետք է մնան իրենց պետությունում եւ ոչ թե հեռանան։ Այսօր մեր շատ քաղաքացիներ ընտրել են ամենահեշտ ճանապարհը իրենց խնդիրների լուծելու եւ հեռանում են Հայաստանից։ Նրանք պետք է մնան եւ իրենց երկիրը, իրենց տունը կառուցեն, որովհետեւ աշխարհի որևէ պետությունում որտեղ էլ որ ապրես, քո հայրենիքից թանկ եւ վստահ տեղ վստահ են, որ քո կյանքում չի կարող լինել։ Կհանդիպենք բաղը, ստեսություն։